Հուլիսի 17-ին Արմավիրի մարզի Փշատավան գյուղի դպրոցի երեխաների համար գրեթե տոն էր։ Դպրոցի ավելի քան 200 ուսանելից յուրաքանչյուրն ունեցավ ևս 1 զույգ կոշիկ անվճար։ Կոշիկները հանրահայտ Tom's Shoes ընկերության արտադրության են։ Ընկերությունն առաջնորդվում է հետևյալ սկզբունքով. 1 կոշիկ գնելու դեպքում երկրորդը նվիրաբերվում է աշխարհի ավելի քան 60 երկրների անապահով երեխաներին կամ մանկատներին։ Հայաստանում այդ նախագծով զբաղվում է Փարոս կազմակերպությունը։ Մենք ինքներս չենք սպասում, որ այսքան շատ կոշիկ ստանանք, այսինքն անցյալ տարի մենք ստացել ենք շուրջ 24,000-25,000 զույգ, իսկ այս տարի ստացել ենք 50,000-ից ավել զույգ կոշիկ։ Բայց ծրագրի մեջ ունենք շատ ավելի շատ գյուղեր, համարյա ամբողջ Արմավիրի մարզը մենք գնալու ենք, արդեն եղել ենք Գեղարքունիքում, պիտի լինենք Լորիում, Ղարաբաղում արդեն բաժանվել է 18,000 զույգ կոշիկ։ Կոշիկներ հավաքել եւ երեխաներին նվիրելու գաղափարը պատկանում է կազմակերպության տնորենի զույգ աղջիկներին, Քրիսին եւ Բրիջիտ Աբաջաններին, ու նրանց ընկերուհուն Սոֆիա Դիլսիզյանին։ Started back when I was in high school. My twin sister and I were sophomores in high school and we decided that we were old enough to start doing something in Armenia. We spoke about it and decided to just start asking our friends and family for either shoes or money, and we were going to collect a bunch of shoes because shoes are our favorite thing, and bring them to Armenia when we were going to come that summer. So it was really successful the first year. We got we were sending mailings out to like friends, family, and then it kind of just spread really quickly, and we got about 1,000 pairs of shoes that we took to the orphanages in Armenia. First we distributed to the orphanages and then to the villages, but we wanted to spread out on the bigger basis, so we approached a shoe company and they donated a bunch of shoes to us, and now that's how we're here. Նախագիծը 100 հանուն 100-ի ծրագրի մի մասն է կազմում։ Ցեղասպանության 101-ին ընդառաջ Փարոս կազմակերպությունը նպատակ ունի 100 ծրագիր իրականացնել։ Փշատավան գյուղը, որտեղ մարդիկ հիմնականում զբաղվում են հողագործությամբ, կան ընտանիքներ, որոնց երեխաների համար կոշիկ կամ հագուստ գնելը դժվար է, իսկ սրանք ունիվերսալ սև կոշիկներ են հարմար թե աղջկա թե տղայի համար։ Թեկուզ եւ այդ կոշիկները ես ին դուրը չգան, ես չհագնեմ, բայց այնտեղ շատ ուրախ եմ, որ երեխաների նման օգնություն են տալիս։ Շուկայի բազմազանությունը նաեւ գնային առումով շատ խնդրահարույց է, ապահովված ընտանիքում բնականաբար կարող են գնել բավական թանկարժեք որակով կոշիկներ, եւ հնարավոր է, որ այդ կոշիկը երեխան կրի նույնիսկ 2-3 սեզոնի ընթացքում, այսպես ասեմ։ Իսկ այնինչ որ այսօր մատչելի է բոլորին, բնականաբար դրանք այն բարձրավորակ կոշիկները չեն, եւ հաճախ երեխաները կարող հենց առաջին օրն էլ դպրոց գան ու փոկված կոշիկով տուն գնան։ Որոշ տեղեր որ գնացել ենք, անգամ տեսել ենք, որ իրենց հագին կա արդեն օգտագործում։ When we were here, we lived here for a year and we realized that shoes were a big thing for the kids, that even for us when we lived in Yerevan, the shoes would get bad so fast. Փարոս կազմակերպությունն այս տարի նախատեսում է մոտ 50,000 կոշիկ բաժանել Հայաստանում եւ Լեռնային Ղարաբաղում։